Started this morning around 12:30 a.m. Սանցած գիշեր էր Ֆրեզնոյի հայկական թաղամասում, այդ ողտները հայերին են համարվում էին պատմական ժառանգություն։ Դրանք կառուցվել էին 1900-ականների սկզբին։ Ֆրեզնոյի հայկական թաղամասում այրված երկու տներից մեկը գետնին է հավասարվել, մյուսը մեծ վնասներ է կրել։ Հրդեհի ստույգ պատճառը հայտնի չէ, քնիչների նախնական վարկածով անօթևան մարտիկ անցել են պողպատե ցանկապատն ու հրդեհել։ Այս կադրերն արվել են հրդեհից հետո, ահա թե ինչ է մնացել տներից։ Ռեզնոյում Հայաստանի պատվո հյուպատոսը հույս ունի, որ տները կկարողանան վերականգնել։ Դրանք հայ համայնքի եւ հայկական թաղամասի խորհրդանիշներն էին։ Երբ խորհրդանիշն է ավերվում, չափազանց ցավալի է։ Հույս ունեմ, սա դժբախտ պատահար է, այլ ոչ թե ապելության գործողության արդյունք։ Տների պահպանության համար Ֆրեզնոյի բյուջեից 2.4 միլիոն դոլար էր հատկացվել։ Բարեբախտաբար տուժածներ չկան, տներում ոչ ոք չէր ապրում։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։